Հարգելի հայրենակիցներ, առաջին հայացքից հանձնաժողովում քննարկվող այս նախագծերի փաթեթը որևէ տարօրինակ հանգամանք չի առաջացնում։ Պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողով քննարկում է երկու օրենսգրքերում առաջարկվող փոփոխությունները։ Բայց միանգամից հարցը վերածվում է զավեշտի, երբ հիշում ես մի քանի իրադարձություններ, որոնք ուղղակիորեն փոխ կապակցված են այն քաղաքական ուժի հետ, որի ներկայացուցիչը բերել է այս օրենսդրական նախաձեռնությունների փաթեթը, որոնք բերել են։ Օրինակ դատաների շրջափակումը, օրինակ գործադիր իշխանությունում ունենալ վերացական անունը կրող մի Աննա Վարդապետյան, ով անհասկանալի պայմաններում ծանոթանում է նախաքննության նյութերին, ունենում է քննիչի կողմից իրեն ուղարկված մեյլով բազմաթիվ փաստաթղթեր, դրա հիման վրա կազմում մեղադրական եզրակացություն ուղարկում քննիչներին։ Տարօրինակ չէր լինի, եթե բոլորս լսած չլինեինք այն ձայնագրությունները, որտեղ իրավապահ համակարգի ղեկավարներն ասում են՝ ուզես չուզես այս կալանքները պիտի տաս, որտեղ չէր լինի այս իրավիճակը այն պայմաններում, եթե օրինակ վարչապետի աթոռին նստած անձնավորությունը հրապարակից չորոշեր իրեն անհայտ պայմաններում հայտնի դարձած նախաքննական այնպիսի նյութեր ու տվյալներ, որոնք տրամաբանության և իրավական ու օրենսդրական կարգավորումների տեսանկյունից դեռևս չավարտված նախաքննության պայմաններում իրեն հասանելի դառնալ ուղղակիորեն չէին կարող։ Հաշվի առնելով այս և մի քանի այլ բոլորիս հանրահայտ հանգամանքներ, ուղղակիորեն տպավորություն է ստացվում, որ այստեղ դատական օրենսգրքում կլինի, քրեական դատավարության օրենսգրքում կլինի փոփոխություններ, դրանք ամբողջությամբ կարող եմ ասել, որ հարակից փաստաթղթեր են դառնում, օրինակ գործադիր իշխանության կողմից դատական իշխանության իջեցվող պատվերների և դրանց նկատմամբ վերահսկողություն իրականացնելու համար, հետևաբար հույս ունենալ, որ այս հանձնաժողովում ծավալվող քննարկումները տալու են առարկայական հիմք քեր ունենալու, ինչպես դուք հիմնավորումներում եք նշել, նախագծի իրավունքի իրականացում կամ պատշաճ արդարադատության իրականացում, թույլ տվեք այս իմ նշած հանգամանքները հիմք ընդունելով ուղղակի հավատ չներշնչել այդ հիմնավորումների նկատմամբ։ Այլ ելույթներ։ Հարգելի հայրենակիցներ, իհարկե ներկայացված նախագծի վերաբերյալ ցանկություն կա խոսելու խորհրդարանական կարգավորումների վտանգման հետ կապված, խորհրդանի գործունեության սկզբունքների հետ կապված, բայց մի շատ կարևոր հանգամանք հետո, որ հիշում եմ, այդ ցանկությունը միանգամից կորում է, այն որ այս նախագիծը ներկայացրած հեղինակած անձը այն միավորման ներկայացուցիչ է, ովքեր առանց վարանելու որոշակի ժամանակ առաջ զավթել են պետական կառավարման ողջ համակարգը։ Զավթել ասելով ես նկատեմ յուրաքանչյուր պաշտոնը նաև, և իշխանության որևէ ճյուղ բացառություն չի կազմել այս տրամաբանության մեջ, հետևաբար մի հատ հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնը թողնել, հնարավորություն ընձեռել, որ չգիտեմ, ոչ Նիկոլական որևէ մեկը զբաղեցնի այդ պաշտոնը, իհարկե անթույլատրելի է։ Հետևաբար այս նախագիծը ես կարծում եմ ձեր կողմից ներկայացված նաև ինչ որ առումով ձեր տրամաբանությամբ ուշացված է։ Ես ողջունում եմ իհարկե այս նախագիծը, որտեղ անպայման բոլոր տեղերը, որտեղ կան ներածուցիչ պաշտոնների, կարգավիճակների և պարգևավճարների ստանալու հնարավորություն, անպայման պիտի համալրվեն ձեր կադրերով, չպետք է որևիցե մի տեղ ինչ-որ հանգամանքով հակառակ հայացքներ ունեցող անձնավորությունը կարողանա այդտեղ հայտնվել, և ամենակարևոր հանգամանքներից մեկը նաև ձեզ համար կարծում եմ այն է, որ դուք կարողացել եք բացահայտել վերջին, այսպես ասած, նախկին մնացուկին ձեր միջից, դա երևի այդ դոնթի բանաձևնա, չեմ հասկանում ինչի այսքան երկար ժամանակ տևեց, որովհետև այն ու ամենայնիվ իմաստ չուներ, որ իրեն պահպանեիք, պիտի ձեր ցանկությունների և պատկերացումների տիրույթում կազմակերպվի հնարավոր բոլոր պաշտոնավարումները և պաշտոնի նշանակումները։ Հետևաբար այս նախագիծը ձեր տեսանկյունից համարում եմ խիստ ողջունելի, խիստ ուշացած և կարծում եմ իմաստ չունի սպասել, որ առաջին ընթերցում, երկրորդ ընթերցում կամ այստեղ գլխադասային հանձնաժողովում դրական եզրակացություն ստանա, հետևաբար կարող եք միանգամից նշանակումը կատարել, ինչպես շատ դեպքերում է կարել, ենթաօրենս դրական ակտը գործողության մեջ ա եղել, հետո եկել ա օրենքը, հիմա կարա որոշումը լինի, հետո նորգա արդեն իրավական կարգավորումը։